Բрни կրոնափոխում Նոսմանյան Թուրքիայում հաղորդումներ ամերիկյան մամուլից։ Ավստրալահայ գրականագետ Արաքեթիպյանի կողմից կազմված ժողոված ույի շնորհանդեսով է մեկնարկել ապրիլ 24-յան այս տարվա միջոցառումների շարքը։ Այս տարի լրանում է հայոց ցեղասպանության 107-րդ տարելիցը։ Ապրիլի 24-ին, որպես կانون հուշահամալիրն աիցելուն բազմաթիվ օտար երկրի պատվիրակություններ աիցելում են իրենց հարգանքի տուրքն են մատուցում նրանց մի mass-ը գալիս է նաև Թังգարան։ Այս պահին մենք տեղյակ ենք, որ կլինի, ուրեմն, պատվիրակություն Հայաստան-Իսրայել եւ Հայաստան-Սիրիա խորհդարանական այդ բարեկամական խմբերի ներկայացուցիչներից կլինի նախարար Նիդերլանդներից և կլինի ֆրանկոֆոնիա կազմակերպության ներգրավուիչը որպես կանոն նախորդային մենք ստանում ենք համապատասխան դերեկատեվություն արտակին գործերի նախարարությունից եւ այսինքն առաջիկայում ավելի կհստակեցվի Հայոց ցեղասպանության Թանգարան ինստիտուտի տնորեն հարություն Մարությունը տեղեկացնում է ապրիլի 20-ից 22-ը կայանալու է իր տեսակով yezagi հայոց ցեղասպանության դասավանդման մարտահրավերները 21-րդ դարում միջազգային դիտաժողովը որին ում կհնչի 29-ը զեկույց հայդասախոսների հետազոտողների ինչպես նաև աշխարհի տարբեր երկրների մասնագետների կողմից։ Զեկույցները կլինեն նաև հերավար։ Ապրիլի 20-ին Թանգարան ինստիտուտում կբացվի հայկական վարժարանների հետքերով ուսյալազգի վկայագրերը խորագրով նոր ժամանակավոր ցուցահանդեսը։ Հայ ժողովրդը հսկայական ժառանգություն է թողել Օսմանյան կայսրությունում, արևմտյան Հայաստանում, Կիլիկիայում դա քրթական քրթական համակարգն է որը որ ճանենալով պետականություն ա, արկա ճնշումների պայմաններում հայրը կարողանում էին քրթական գործը կազմակերպել եւ այդ ծուցահանդեսը անդրադարձ է դրան շատ մանրամասն որովհետեւ ծուցահանդեսի հեղինակը ժողովնակարության դիցով պատասխանատու ծեդա پارսիանը դա նաեւ նրա ապագա տնախոսական աշխատանքի մասն է կազմում ապրիլի 23-ին ժամը 12-ին մահվան անապատը անապատ, մահվան քայլերտ խորագրով ֆրանսիայի նկարիչ ฌան-պիեր սեֆերյանի Խորագրակարների, գրաֆիկական նկարների ցուցահանդեսն է բացվելու։ Իսկ ապրիլի 29-ին «Կրկին նոր ցուցադրություն» այս անգամ հայկական սարսափները հոլանդացիների աչքերով, խորագրով։ 2021 թվականին Հայոց ցեղասպանության Թանգարան ինստիտուտում կայացել են մի շարք միջազգային գիտաժողովներ, հրապարակումներ, ժամանակավոր ցուցադրություններ եւ կնքվել նոր միջազգային համագործակցություններ։ Անցյալ տարի սեպտեմբերին Թանգարան ինստիտուտը Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի Երևանի պետական համալսանի եւ ԱՄՆ հայագիտական ուսմանց ընկերակցության հետ հսայթե forum Armenian Studies կազմակերպեցին գիտաժողով Հայոց ցեղասպանության հայկական պահանջատիրության եւ Արցախյան հիմնահարצי խաչմերուկներում հետահայաց գնահատումներ եւ հերանկարներ այս գիտաժողովին ներկային բազմաթիվ օտար երկրի հետազոտողներ, ուրեմն ԱՄՆ-ից, Կունաստանից, Արգենտինայից, Իսրայելից, Շվեդիայից, Ֆինլանդիայից, Ավստրիայից, Լիբանանից եւ Մեծ Բրիտանիայից։ Միջազգային համագործակցությունը որպես կանոն ավանդույթ է, ասում է Հարություն Մարությանը։ Անցյալ տարի սկզբին բազում հուշագրեր են ծորագրվել։ Մեկ տարի առաջ համագործակցյան հուշագիր ծորագրվեց Թանգարան ինստիտուտի եւ Իրաքի Հալաբջայի համալսարանի հետ, որի նպատակն էր մեթոդական օժանդակություն հալաբջիայի համալսարհում ցեհասպանության թանգարանի կամ կենտրոնի հիմնման գործում Գերկերի եւ այլ համապատասխան նյութերի փոխանակում համատեղ դիտաժողովների կազմակերպում։ Ամրանը Ամերիկայի Միացյալ Նահանգներում ցեղասպանություն թեման դասավանդող 15 ուսուցիչ Թังգարան ինստիտուտում կվերապատրաստվի, որից հետո մասնագետներն այստեղի փորձը կտեղափոխեն Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ 44-օրյա պատերազմից հետո Թังգարանում ստեղծվել է Արցախի Նախիջևանի Ադրբեջանի հայության բռնաճնշումների ուսումնասիրության գիտահետազոտական բաժին։ Ադրբեջանցիների հասկայական քանակությամբ քաղաքացին է տպագրվում օտար լեզուներով ինչը Ղարաբաղի հետ կապված, նաև Հայաստանի հետ կապված եւ ոչ համարժեք է մեր կողմից։ Էնպես չի որ, ասենք 3 օքի ընդունեցինք աշխատանքի եւ սարեր ենք շուրթալու, ոչ, բայց դա քայլ է։ Եվ մտադիր ենք մենք այս տարվա մեր անգլերեն լույստեսնող պարբերական International Journal of Armenian Genocide Studies դրա 2-րդ համարը նվիրել հենց միայն Ուրեմն, այս Արցախի հետ կապված խնդիրների հետազոտությանը ուսումնասիրությանը անգլերեն լեզվով հրապարակումների իրականացմանը։ Հանգարանի տնորենը ցավով է նշում, մենք տեղեկատվական գիտական ճակատում պարտություն են կրել դրսի լեսարանի միջազգային հանրության համար ցեղասպանության վերաբերյալ օտարալեզու գրականության ապակասկա, որի ուղղությամբ էլ պետք է կենտրոնացնել բոլոր ուժերը։ Հազմիկ Ֆարադյան, Արմալուր